Կրեմլում տեղի է ունեցել Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի եւ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի հանդիպումը։ Պուտինը նշել է, որ երկկողմ առևտրաշրջանառությունը 2024-ին հասել է ռեկորդային 11.7 միլիարդ դոլարի, իսկ Ռոսատոմը շարունակում է աշխատել հայկական ԱԷԿ-ի շահագործման ժամկետը երկարաձգելու ուղղությամբ։ Փաշինյանն իր հերթին ընդգծել է, որ Հայաստանը մտադիր է ԱԷԿ-ը շահագործել մինչև 2036 թվական, նաև ուսումնասիրում է փոքր մոդուլային ռեակտորների նախագծեր։ Նա վստահություն է հայտնել, որ առևտրի ոլորտում անկումը կհաղթահարվի։ Վարչապետը նաև մասնակցել է Համաշխարհային ատոմային շաբաթ համաժողովին, որտեղ ներկա են եղել մի շարք երկրների ղեկավարներ և ՄԱԳԱՏԷ-ի գլխավոր տնօրենը։ Նիկոլ Փաշինյանը Մոսկվայից ուղևորվել է Նյու Յորք մասնակցելու ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի հերթական նստաշրջանին։ Այնտեղ նախատեսվում է նրա ելույթը։ ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի 80-րդ նստաշրջանի շրջանակներում Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը շփումներ է ունեցել ԵԽ գլխավոր քարտուղար Ալեն Բերսի և Մալթայի փոխվարչապետ, արտաքին գործերի և տուրիզմի նախարար Իեն Բորջի հետ։ Այս մասին հայտնում են արտաքին գործերի նախարարության մամուլի ծառայությունից։ Քննչական կոմիտեն հայտնում է, որ դեղամիջոցների արտադրությամբ և ներմուծմամբ զբաղվող ընկերության նկատմամբ հարուցվել է քրեական վարույթ։ Այն հարկային հաշվարկներում խեղաթյուրված տվյալներ է ներկայացրել, խուսափելով ակցիզային և շահութահարկի վճարումից։ Նախաքննության արդյունքում պետությանը պատճառված վնասից արդեն վերականգնվել է 1 միլիարդ դրամ։ Նախաքննությունը շարունակվում է։ Մերձավանում հնչած կրակոցների և սպանությունների դեպքի վերաբերյալ նոր տեղեկություն չկա։ Այս մասին հայտնել է ներքին գործերի նախարարի մամուլի քարտուղար Նարեկ Սարգսյանը։ Զինապահ զինծառայողների ապահովագրության ազգային հիմնադրամը Հայաստանի պաշտպանության նախարարության հետ համատեղ կյանքի է կոչել զինապահի շահառու զոհված զինծառայողների ճանաչման և հարգանքի տուրքի մատուցման նախաձեռնությունը «Հիշում ենք» խորագրով՝ ի նշան հարգանքի, գնահատանքի և ազգովի մեր երախտագիտության այն զինծառայողներին, որոնք իրենց ամենաթանկը՝ կյանքը զոհաբերեցին մեր հայրենիքի համար։ Պակիստանում դեռահասը սպանել է մորը, եղբորը և երկու քույրերին PUBG խաղում պարտվելուց հետո։ Զեյն Ալին դատապարտվել է ցմահ ազատազրկման, մահապատժից նրան փրկել է տարիքը, հանցագործության պահին նա եղել է 14 տարեկան։ Զեյնը կատաղության մեջ է ընկել խաղում պարտվելուց և մոր նկատողությունից հետո նա վերցրել է ատրճանակը և հերթով գնդակահարել իր ընտանիքի անդամներին, իսկ հետո զենքը դեն նետել։ Դոնալդ Թրամփը հայտարարել է, որ թույլ չի տա Իսրայելին բռնակցել օկուպացված Արևմտյան ափը, մերժելով Իսրայելի որոշ ծայրահեղ աջ քաղաքական գործիչների կոչերը, որոնք ցանկանում են ընդլայնել իշխանությունը այդ տարածքի նկատմամբ և դրանով անհատ դարձնել Պաղեստին պետության ստեղծումը։ Նեթանյահուն զգալի ճնշման է ենթարկվում իր իշխող կոալիցիայի մաս կազմող ծայրահեղ աջ խմբակցությունների կողմից Արևմտյան ափը անեքսիայի ենթարկելու հարցում։